Հայաստանից մինչև 1 միլիոն դրամի ապրանք արտահանելու համար առաջարկվում է հանել մաքսաթուրք վճարելու պահանջը։ Պետական տուրքի մասին օրենքում փոփոխության նախագիծը խորհրդարան է ներկայացրել կառավարությունը։ Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նիստում հայտնեց, կառավարման գաղափարի հեղինակը Խելացի դրամապանակ արտադրող ընկերությունը։ Այս եւ բազմաթիվ այլ ընկերություններ ինտերնետով ապրանք վաճառելուց եւ Հայաստանից արտահանելուց բախվում են այն խնդրին, որ նույնիսկ շատ փոքր գումարի ապրանքների արտահանման ժամանակ ստիպված մաքսաթուրք են վճարում, մաքսավճար են վճարում, որը որոշ դեպքերում կարող է գերազանցի նույնիսկ ապրանքի արժեքը եւ զբաղեցնում է նաեւ շատ ժամանակ։ Առաջարկվող փոփոխությամբ Թուրքիից կազատվեն նաև անհատ ձեռնարկատեր չհանդիսացող ֆիզիկական անձանց կողմից Հայաստանի սահմանով տեղափոխվող ԵԱՏՄ անդամ պետություններում հաշվառված թեթև մարդատար տրանսպորտային միջոցները։ Քերոբյանի խոսքով կարգավորումից կօգտվեն հատկապես փոքր տնտեսվարողները։ Մեր նպատակն է, որպեսզի մեր փոքր ընկերությունները սկսեն աշխատել ամբողջ աշխարհի վրա։ Եվ մենք պետք է ուղղակի այդ արգելքները իրենց ճանախոչնդոտները իրենց ճանապարից վերացնենք, որպեսզի այդ առևտուրը դառնա ինչքանավոր անկաշկանդ։ Հայաստան խմբակցության պատգամավոր Ռիպսի Մեստամբուլյանը հետաքրքրվեց, արդյոք մաքսաթուրքից ազատման դեպքում չի տուժի պետական բյուջեն։ Պետ բյուջեի եկամուտներից հիմնավորման մեջ նշված է, որ 106.35 միլիոնով նվազում է լինելու։ Այո, կունենա բացական ազդեցություն։ Միևնույն ժամանակ մենք ենթադրում ենք, իհարկե հիմնավորումների մեջ դրա մասին չեն գրել, որ մենք կունենանք նաև շատ մեծ դրական ազդեցություն փոքր արտահանումներից ավելի կտրուկ աճի մեջ։ Օրենքի նախագիծը հանձնաժողովում հավանություն ստացավ 6 կողմ 1 ձեռնպահ ձայնով, այն ուժի մեջ կմտնի խորհրդարանում ամբողջությամբ ընդունվելուց և պաշտոնական հրապարակումից 1 ամիս անց։ Գործադիրի ներկայացրած մեկ այլ օրինագծով էլ փոփոխություն և լրացում է նախատեսվում հարկային օրենսգրքում։ Առաջարկվում է 1000 խոշոր հարկատուների ցանկում այլևս չներառել պետական կառույցներն ու համայնքային կառավարչական մարմինները։ Պետեկամուտների կոմիտեի փոխնախագահը նշեց, դրանք բիզնես տեսանկյունից որևէ հետաքրքրություն չեն ներ կայացնում։ 1000 խոշոր հարկատուների ցանկում վերջին ցանկում 36 սուբյեկտներ ներառված, որոնք որ ըստ էության որևէ մեկին հետաքրքրություն չեն ներկայացնում դրսի բիզնեսմենին, ներսի բիզնեսմենին, իրենց համար ավելի շատ բիզնես աշխարհն է հետաքրքիր, եւ օրինակ 36 ստատուսվարող սուբյեկտ օրինակ հայտնվեն այդտեղ եւ իրենց վճարած հարկերի մասին տեղեկացնեն եւս կհանրայանան։ Երկրորդ ընթերցմամբ հանձնաժողովի քննարկմանը ներկայացված օրենքի նախագիծը դրական եզրակացություն ստացավ միաձայն։ Օրենքի ամբողջական ուժի մեջ մտնելուց հետո կարգավորմանը կհամապատասխանեցվեն նաև 1000 խոշոր հարկատուների արդեն իսկ հրապարակված ցանկերը։ Նորայդ Շողիկյան, Ջիրայր Հապետյան, Լուրեր։